Բարի երեկո, դուք դիտում եք երրորդալիք հեթերում է քոյլ հրատվական թողարկումն է, ձեզ հետ է Սյուրշ Անտոնյանը, որվա կարևոր լուրերը նախ մի քանի խոսքով։ Խնդիրներ գյուղ ծկրուցից Ուսանողների պարգևատրում նախալցի խեղում Միջազգային փառատոնը Մեսխեթի թատրոնում Ցեղի գյուղ ծրոթի բնակչությունը բողոքում են գյուղում առկա խնդրի պատճառով։ Տեղացիները համարում են, որ գյուղի հիմնական խնդիրը համարվում է խմելու և ողորմման ջրի պակասը, ինչի պատճառով այս տարի բնակչության եկամուտը նվազել է։ Ըստ գյուղացիների, գյուղում անլուծելի խնդիր է նաև մանկապարտեզի հարցը։ Տեղացիների կարծիքը հետևյալն է. Սա բավշու բաղի արարի, ռո բավշեպս սուղվելած այղվանը քալակշի։ Արծ տրանսպորտի, արծ արապերի Այսիկ եղ այսկան տարեկան եղել եմ հեչ մե նորմալ բանըմ չեգա, որ նորմալ աշխատիս աբրիս, դու քեզի չարջերվելով ես իմ, ահան սուխլից կարտոլ ժողվելու գերտա խալխը, կիչիմ ռուսեցի, ինչ խոր խելքս կեդրեգը ժողովները եղել են, ինչ ենք տեսեմ, ենք այսի պեստիկ եմ ասվալտը, ուրշ ինչ կա։ Ոչ սադիկ կա, ոչ հեչ մե բանըմ կա, ոչ հնարավոր ութեն կա, հարմար ութեն կա, ես սիմ, չի դեմ, ինչ սիմ, բամմա չի դեմ։ Գյուրն է, տեղվեց էր, որ դեցքի սատ չագա, կուկան բան են դանինգը, գեղ են, տեղվեցը կաղակը դանին, կաղկենա նորից գեղգպերին, հարիրը, մարիրը, ավտոբուս չունին, որ բերնին, տաքսի, տաքսիկը բերնին կուկան գերտան, մարշրուտի արարի։ Որը բովշիրներ էրտան կան։ Սուտի մոսավալի նշտեդիկար սիտխվայրավ, որի տղե սիտխվայրավ մոյխմարը բաչ էրան իրինք, տախմարը բաչը դավին։ Ձղալի աչունինք դիա է, ձրոխաները մովի դիա է, ձղալի արի արի, նախեհելը, ձրոխա մովի դե այն դիխերտոր բրայեքտը ակետանիղում, այդ կանըմ դիղը չպաներան, ջուրը կուկա, հայստիղ կել գայնիկը, դիա դեսիկ այդ ջուրը հեմի իչիլն է, հայստիղ այսման կել գայնիկը։ Կազի առամա ակսարա, կալոնի մոտից իսե ավեր, մի ձասե ծղալի առարի, իրա ունդակնատ, դիա կարտոպիլի համովիղ է, մոտի գորից կարտոպիլի։ Ախալցի խեղի քաղաքապետարանը սոցիալական ծրագրի հոդվածով բնակչության բժշկության և վիրահատությունների մի մասը ֆինանսավորում է։ Տեղացիներն ասում են, որ ինքնավարությունը պետք է հետևի հանձման կարգին, ինչպես նաև պետք է հաստատի գումարի առավելագույն սահմանը, քանի որ նրանց կողմից ֆինանսավորումը ըստ բնակչության քիչ է։ Ին երրորդալիկը բնակչությանը հարցրեց, թե որ սոցիալական ծրագրից են օգտվել և թե ինչ է առաջարկում տեղական կառավարությունը դժվարության պատրող հասարակությանը, բնակչության պատասխանը հետևյալն է։ Թեշի ոտխի գանցխադեվա մակ դա ծերիլի, կիբե մեգրևա, վերավ դյուար, ինվալիտի կացի, արմի կեթև են, սակութարի ավոն, ծալկը կիբե գավա կեթե դա, ու դա արի մաշրուբի, արմե խմարեբի ան, սաչ մեզ մածլև են, մետի առապերսան։ Կի դամ ճիրեբի եմ, ագրամ չեմ իդե դմա միշույլի վիս մեշրուբի, թո պերացիա գադա միտանի այի սերու, սենի դամ խմարբի են։ բյուջը չի առարիս տանխավում։ Ապերացիս տեսապինանսել լատմի մարդետա, դամը պինանսես ասիլ այլ դամը պինանսես նուտ անխաստան շետարեգուտ չեմտուս չեղավատի իղամ։ Սա ովել թաղում որդոշի դամի պինանսադա, մերի ամ սատղաց որկոյրաշի Շեիցլիպա մի մարդան կիտաված մարա, արի շեմտ խոյովիրով թավսի կավով է։ Մագալդա դակչի դադամիանով պուլի հարագագրով, անուպերացիը գայիք էտով, անրաղացա, մաշինունդա մի մարդով, դու դակ եխմարեմ, մագազիվուկ է Որ ասում են ձեղը համոգզանությանց հինան թպիլիսի դան։
წავ დაუმატეთ მეთქი ესე და არ შეიძლება თბილისში რომ დაუმატავსო და დამტოვეს ის. თუ დაუფინანსანე ბიორსა ცოტა მაინც არ მე ფურსა უფლოთ არავინ არაფერს შეგეთებს. 100 ადამიანზე თუ 2 დაეხმარებიან ეგრე გური სერვისიება. 100-დან 50 მაინც უნდა დაფინანსდეს ნახევარი. ახალციხეი ქალაქაპეტარანა ქალაქი მასშტაბով միասնական ազգային քննություններում լավագույն միավորտացած ուսանողներին ապարգևա դրել է։ Տարածաշրջանի եւ տեղական ինքնակառավարման ղեկավարները շրջանավարտների հետ հանդիպեցին ախալցիխեի միջնաբերդում։ Ղեկավարանում 49 դիմորդ ստացել է ֆինանսավորում պետության կողմից։ Սամսխեջավախքի նահանգապետը, ախալցիխեի ղեկավարը եւ ղեկավարային խորհրդի նախագահը շնորհավորեցին ուսանողներին քննությունները հանձնելու կապակցությամբ։ Ուսանողները ապարգևա դրվեցին գրքերով։ მინდა მიულოცო წარმატება ჩვენს ახალგაზრდებს, ჩვენს სტუდენტებს, რომელმაც ჩააბარეს უმაღლეს სასწავლებლებში. გასახარებელია და სასიხარულოა ის ფაქტი, რომ ახალციხის მუნიციპალიტეტიდან საკმაოდ მრავლად არიან წარმოადგენლები სტუდენტები, რომლებმაც მიიღეს დაფინანსება, გრანტი არის რიგ შემთხვევებში 100%-იანი, რიგ შემთხვევებში 70%-იანი და 50%-იანი. სასიხარულოა ის, რომ უკვე მეორე წელია ჩვენ ხვდებით სტუდენტებს, რომლებმაც გრანტი მიიღეს და წლიდან წლამდე ეს ციფრები უმჯობესდება და ახალციხე არის წარმოადგენილი უმაღლეს სასწავლებლებში ძალიან კარგად. უსაზღვრო სიხარულია, უსაზღვრო ემოცია, მთელი წლის შრომა და ღამების გათენება ნამდვილად ღირს. არ მოველოდი 100% მართალი რომ გითხრა, იმიტომ რომ მაინც 20 ნაკლები მოლოდინი გაქვს საკუთარი თავისგან და ძალიან ძალიან დიდი ემოცია. მომავალ აბიტურიენტებს მინდა მივმართო საშუალება მაქვს, რომ არ დაიშურონ ენერგია, არ დაიშურონ ღამების ცენება, გადადონ ყველაფერი გვერდზე, სწავლას დაუთმონ ეს ერთი წელი, რომ აი ეს ყველაფერი ნამდვილად ღირს იმ ემოციად, რასაც მიიღებენ. ბალისპირო საჯარო სკოლაში 200%-იანი გრანტი მყავს, გრანტის მფლობელი მოსწავლე. 70%-იანი, 40%-იანი. ეს არასრული ჩამონათვალია მინდა გითხრათ. საკმაოდ მშრომელი ბავშვები არიან, აქტიური ბავშვები, 100%-იანი გრანტის მფლობელი ბავშვები არიან, ფლექსის მონაწილეებიც. 5-րդ միջազգային փառատոնի շրջանակներում Մեսխետի պետական դրամատիկական թատրոնի բեմում ազգային դրամատուրգիայի 28 ներկայացումների ցուցադրումն արդեն սկսվել է։ Այն շարունակվելու է սեպտեմբերի 13-ից մինչև հոկտեմբերի 11-ը ներառյալ։ Հանդիսատեսը թատրոն այցելել կարող է տոմսերով։ Միջազգային փառատոնը բացել է Թբիլիսիի Ազատ թատրոնը Մեսխետի պետական դրամատիկական թատրոնի ռեժիսոր Գյորգի Շալուտաշվիլի ներկայացումով։ Փառատոնին մասնակցում են Թբիլիսիի և Վրաստանի տարածաշրջանների թատրոնները։ ფესტივალებით საქართველოს თეატრალური ცხოვრება არის განებივრებული, ძალიან ბევრი ფესტივალი ტარდება და ეს ძალიან კარგია, მაგრამ ეს ფესტივალი მაინც არის გამორჩეული შინაარსობრივად, იმიტომ რომ სწორედაც რომ დრამატურგის ფესტივალია და თეატრი დრამატურგიიდან იწყება და პიესიდან და საქართველოს და ქართულ თეატრს არასოდეს არ აკლდარი ჯერი დრამატურგები, მაგრამ საჭიროა რომ დაუცილებელი რომ უფრო მეტი ასე ვთქვათ ადამიანი წერდეს პიესას, დროის განსხვავებული დარგია. ჩვენს ფესტივალში მონაწილეობს 6 სხვადასხვა ქვეყნის თეატრები. ეს გახლავთ ბელორუსიიდან, ყაზახეთიდან, უკრაინიდან, პოლონეთიდან, ისე რომ მე ვფიქრობ, რომ ჩვენ მაყურებელს სასიამოვნო ზეიმს მოუწყობთ. ძალიან ბედნიერი ვარ ჩვენ ეს შევძელით. თან ქართული მინდა გითხრათ, რომ ქართული დრამატურგიის ფესტივალი ასე დაიწყება საქართველოში. ეს ჩვენ ვართ ასე ვთქვათ პირველი მერცხლები. Ազգային գործակալության տվյալների համաձայն մոտորերին Վրաստանում կանխատեսվում է անբարենպաստ եղանակային պայմաններ։ Սամսխեջավախքի տարածաշրջանային եղանակի տեսությունը հետևյալն է։ Քաղաք ախալցիխում սպասում է 14 աստիճանային ջերմաստիճան, եղանակն անպամած է։ Մինոցմիդայում գերիշխի Անդրեև Օթի ջերմաստիճանը 7 աստիճան է։ Ախալքալաքում Օթի ջերմաստիճանը 8 աստիճան է, սպասվում է անպամած եղանակ։ Ասպինձում սպասվում է անպամած հանդարտ եղանակ, Օթի ջերմաստիճանը 13 աստիճան է։ Ադիգենում կանխատեսվում է 10 աստիճանային ջերմաստիճան։ Բորջոմում կանխատեսվում է 10 աստիճանային ջերմաստիճան, եղանակն անպամած է։ Այսօրվա համար նախատեսված էր այսքանը, նորանոր լուրերով կհանդիպենք երեքշաբթի 3:00-ին ձեզ հետ, Սիրուշ Անտոնյանը, հաջողություն։